քննարկումն ավարտվեց եւ այժմ քննարկում ենք ազգային ժողովի պատգամավորներ Նաիրա Զոհրաբյանի, Վահեն Ֆիաջանի, Շաքե Իսայանի եւ Արման Աբովյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Նաիրա Զոհրաբյան։ Շնորհակալություն հարգելի մայրեր, առաջին դիմում եմ ձեզ, որոնք ովքեր կործրել են իրենց որդիներին բանակում ինքնասպանությունների պատճառով, հարգելի նախագահող, հարգարժան խորհրդարան, շատ ցավալի վիճակագրություն մենք ունենք եւ բնականաբար ինքնասպանությունները բանակում դա միայն հայաստանյան բանակի երևույթ չեն, աշխարհի բոլոր բանակներում ինքնասպանություններ կան, բայց վիճակագրությունը ցավալի է։ 2018 թվականին 11 ինքնասպանություն, 19-ին արդեն այս պահի դրությամբ 10 ինքնասպանություն եւ ամենացավալին այն է, որ թշնամու կրակից տարիներ շարունակ եւ մշտապես շատ ավելի քիչ զինվոր է զոհվում, քան ինքնասպանությունների բանակում ոչ կանոնադրական, ոչ ճշգրիտ հարաբերությունների բանակային ենթամշակույթի առումով։ Ինչ ենք առաջարկում մենք, եւ քանի որ քրեական օրենսգրքում ինքնասպանությունը կարգավորվում էր, հա, ինքնասպանության դրդելը կարգավորվում էր 110 հոդվածով, մենք առաջարկում ենք հետևյալ կարգավորումները։ Գործնականում առաջանում են այնպիսի իրավիճակներ, երբ ինքնասպանության կամ դրա փորձի պատճառ է հանդիսանում զինծառայողի արժանապատվությունը պարբերաբար նվաստացնելը, որը որպես հանցագործության օբյեկտիվ կողմի հատկանիշ զինվորական ծառայության կարգի դեմ ուղված մերը թվարկած հոդվածների դիսպոզիցիաներում նախատեսված չէ, որի արդյունքում արարքը որակվում է ընդամենը քրեական օրենսգրքի 116-10 հոդվածի արարք, որը նախատեսում է էապես մեղմ պատիժ ընդամենը 3 տարի։ Նման իրավակ իրար պրակտիկան արդարացի չէ նաև այն առումով, որ արարքի քրեա իրավական որակումից դուրս է մնում հանցագործության առաջնային օբյեկտը, այն է զինվորական ծառայության կարգը։ Սույն օրենքի նախագծով մենք առաջարկում ենք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի զինվորական ծառայության կարգի դեմ ուղված հանցագործությունների գլխում որպես ինքնուրույն հանցակազմ սահմանել հոդվածներ 360.1-ը, զինծառայողին անզգուշությամբ ինքնասպանության հասցնելը, և 360.2-ը, զինծառայողին անուղակի դիտավորությամբ ինքնասպանության հասցնելը, որոնց մասերում նախատեսվում են նշված հանցագործության կատարման հատկանիշները։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարության, արդարադատության նախարարության եւ հատկապես Տիկին Գալյանին, շատ հետևողական աշխատելու մեզ հետ միասին, շատ արդյունավետ պրակտիկա է ստեղծվել աշխատանքի ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի հետ, որոնց հետ մենք լրամշակեցինք մի քանի դրույթներ, և հիմա ներկայացնում եմ հոդվածները այնպես, ինչպես վերջնական համաձայնության եկել ենք արդեն կառավարության և նաև պետաիրավական հանձնաժողովի մեր գործընկերների հետ, պարբերաբար բարի հետ կապված ես կանեմ մեկ հատուկ լրացում։ Եվ այսպես, Հայաստանի Հանրապետության 2003 թվականի ապրիլի 18-ի քրեական օրենսգիրքը լրացնել նոր 360.1, 362.1 հոդվածներով հետևյալ խմբագրությամբ. Հոդված 360.1. Զինծառայողին անզգուշությամբ ինքնասպանության հասցնելը, զորամասում կամ զինվորական ծառայություն կրելու այլ վայրում զինծառայողին սպառնալիքի, դաժան վերաբերմունքի կամ անձնական պատիվն ու արժանապատվությունը, այստեղ խնդրում եմ ուշադրություն դարձնել, առաջինից երկրորդ ընթերցման ռեժիմում մենք առաջարկելու ենք պարբերաբար նվաստացնելու միջոցով անզգուշությամբ ինքնասպանության կամ ինքնասպանության փորձի հասցնելը մեկ այլ զինծառայողի կողմից, եթե բացակայում են սույն օրենսգրքի 358-րդ հոդվածի 4-րդ և 5-րդ մասերի, նույն հոդվածի 4-րդ և 5-րդ մասերի հատկանիշները, պատժվում է ազատազրկմամբ 4-ից 8 տարի ժամկետով։ Սույն հոդվածի առաջին մասով նախատեսված արարքը, որը կատարվել է մի խումբ անձանց կողմից, երկրորդ պետի հրամանատարի կողմից ստորադասի ենթակայի նկատմամբ, երրորդ մարտական հերթապահություն կամ մարտական ծառայություն կրելու ընթացքում, պատժվում է ազատազրկմամբ 6-ից 9 տարի ժամկետով։ Սույն հոդվածի առաջին կամ երկրորդ մասով նախատեսված արարքները, որոնք կատարվել են ռազմական դրության, պատերազմի ժամանակ կամ մարտի պարագաներում, պատժվում են ազատազրկմամբ 7-ից
10 տարի ժամկետով եւ հոդված 360.2 զինծառայողին անուղակի դիտավորությամբ ինքնասպանության հասցնելը, զորամասում կամ զինվորական ծառայություն կրելու այլ վայրում զինծառայողին սպառնալիքի, դաժան վերաբերմունքի կամ անձնական պատիվն ու արժանապատվությունը, առաջինից երկրորդ ընթերցում ավելացնելու ենք պարբերաբար նվաստացնելու միջոցով անուղակի դիտավորությամբ ինքնասպանության կամ ինքնասպանության փորձի հասցնելը, մեկ այլ զինծառայողի կողմից պատժվում է ազատազրկմամբ 6-ից 12 ժամկետով։ Սույն հոդվացի առաջի մասով նախատեսված առարկը, որը կատարվել է մի խումբ անձանց կողմից, պետի հրամանատարի կողմից, ստորադասի ենթակայի նկատմամբ, մարտական հերթապահություն կամ մարտական ծառայություն կրելու ընթացքում պատժվում է ազատազրկմամբ 7-ից 13 տարի ժամկետով։ Սույն հոդվացով նախատեսված առարկները, որոնք կատարվել են ռազմական դրության, պատերազմի ժամանակ կամ մարտի պարագաներում, պատժվում են ազատազրկմամբ 8-ից 14 տարի ժամկետով։ Օրենք ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակման հաջորդող օրվանից։ Հարգելի խորհրդարան, ես հասկանում եմ, որ խնդիրը շատ զգայուն է, բայց մենք պարտավոր ենք այս փոփոխությունները կատարել։ Ես հասկանում եմ նաև, որ միայն խստացնելով քրեական պատասխանատվությունը մենք այդ ենթամշակույթը չենք կանխելու։ Ես ուսումնասիրել եմ Իսրայելի օրինակը, ուսումնասիրել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բանակում տիրող օրինակը, այնտեղ հատուկ հանձնախմբեր են ստեղծված, հոգեբաններ, որոնք եւ տարբեր մասնագետներ, որոնք աշխատում են այդ ենթամշակույթը կանխելու եւ բավականին լուրջ արդյունքներ են արձանագրել թե Իսրայելի բանակում եւ թե Միացյալ Նահանգների բանակում ինքնասպանությունների կանխման հետ կապված։ Բայց ես կարծում եմ, մենք պիտի անենք առաջի քայլը։ Առաջի քայլը պիտի խստացնել պատժաչափերը, որպեսզի դա լինի զսպողողակ այն զինվորի, հրամանատարի, չգիտեմ, կամանդիրի համար, ով կարծում է զինվորը իր ստրուկներ ենթական է եւ կարող է նրան պարբերաբար նվաստացնել, եւ հաջորդ փուլը ես ստացել եմ շատ հետաքրքիր առաջարկներ Վանաձորի Հերսինկյան ասամբլեայի մեր գործընկերներից։ Մենք պատրաստվում ենք նրանց հետ հանձնաժողովի մարդու իրավունքների համատեղ միստ հրավիրել, եթե խորհրդարանը, ի դեպ հանձնաժողովը միաձայն կողմ է քվեարկել նախագծին, խորհրդարանը կտա իր դրական եզրակացությունը, մենք կանցնենք արդեն երկրորդ փուլին զինված ուժերում ներդնել կանխարգելման ինքնասպանությունների կանխարգելման ծրագիր, այդ կանխարգելման ծրագրի մոտավոր փաթեթը, նախագիծը մենք արդեն ունենք, որը հետագայում կներկայացնենք նաև ձեզ։ Շնորհակալ եմ։ Ոնքի՞ ենք շնորհակալ, ոնց միջում։